Շնորհակալություն, հարգելի խորհրդարան, հարգելի գործընկերներ, ես չգիտեմ ուլտրամանուշակագույն ճառագայթների բարձր ինդեքսից է, թե ջերմային ֆոնի բարձր պրեսինգից է, այս քանի օր ինչ որ այս հաշվետվությունների ժամանակ շատ տարօրինակ տրանսֆորմացիաներ են, տարօրինակ հայտարարություններ են հնչում այս ամբիոնից։ Գլխավոր դատախազը հայտարարում է, որ դատախազության ոլորտում կոռուպցիոն ռիսկերը զրոյացված են։ Այսինքն մենք ի դեմս 332 դատախազների ունենք սրբադասության հավակնորդների, ինչ համնում մեզ, մնում է դիմել մայրաթոր, գոնե սկզբի համար 330 դատախազի սրբերի կարգը դասելու կանոնակարգելու համար։ Այստեղ որոշ պատգամավորներ ուղղակիորեն փորձում են բռնանալ մնացած պատգամավորների գլխավոր դատախազին հարց տալու իրավունքի վրա, ասելով, որ ինքը քննության չի եկել, ինքը հարցաքննության չի եկել, և դառնում են դատախազի կարծես թե հասարակական հիմունքներով պաշտպանը։ Հնչում է, ուրեմն հիմա լսեցինք մեկ այլ հաշվետվություն, ալիորեն նույնպիսի ստերիլ, ինչ որ ջերմոցային իդեալական միջավայրի վերաբերյալ։ Պարոն Մուկուչյան, ում հայտնի չէ, որ մեր երկրում չկա տոտալ, կա տոտալ անվստահություն ընտրական գործընթացների հանդեպ։ Ում հայտնի չէ, որ իշխող կուսակցությունը բոլոր ժամանակներում, մեր անկախության բոլոր տարիներից սկսած մինչ այսօր օգտագործել, օգտագործում և ցավոք սրտի դեռևս օգտագործելու է վարչական ռեսուրսը։ Դա փաստ է, և պետք չէ այստեղ որևէ կառույցի ղեկավար հագնի սրբի վեղար և հայտարարի, որ իր համակարգում ամեն ինչ արդար է, որ կոռուպցիոն ռիսկերը զրոյացված են, որ վարչական ռեսուրս, եթե կիրառվում է, ապա դա չի ազդում ընտրության արդյունքի վրա, եթե կարծում եք ազդել է, դիմեք իրավապահ համակարգի։ Մենք շատ լավ ծանոթ ենք այդ շղթային իրավապահ համակարգ, վարչական ռեսուրս, ցավոք սրտի այո, նաև հուսահատված քաղաքացի, որը այլ երկ չի տեսնում, քան դառնալ այս ամբողջ անօրինական շղթայի մի մասը, միջ այն պահը, որ մեր երկրում ինչ որ բան կփոխվի, թե չէ։ Ում հայտնի չէ, որ առնվազն նոնսենս է, որ Գյումրու ընտրությունների ժամանակ 34% ստացած թեկնածուն բոնուսախեղդ է լինում, չգիտես ինչ օրենքի թույլ տվությամբ, և դառնում է քաղաքապետ, իսկ ընդդիմության թեկնածուն, որ ընդդիմադիր քաղաքական ուժերը միասին շատ ավելի ձայներ ստացել ընդդիմության միացյալ թեկնածուն, մնում է խաղից դուրս։ Հիմա մենք անընդհատ փորձեցինք, հրավիրեցինք մաթեմատիկներ անգամ հասկանալ, թե Բալասանյան Սամվելի 34%-ը այդ ինչ ֆոկուսներով դարձավ 50-ից 50%, մենք չհասկացանք։ Միգուցե մեր հրավիրած մաթեմատիկները չունեին այդ ուրեմն իմացությունը։ Այո, ոնց է լինում, որ բոլոր քրեակատարողական հիմնարկներում, բոլոր հոգեբուժարաններում, չգիտես ինչու այդ կոնտինգենտը գնում և ընտրում է իշխող կուսակցությանը։ Կարող է իշխող կուսակցությունը այդ կառույցներում հատուկ մագնիտիզմով մագնիտիզմ ունի, ինչ որ ձգողականություն ուշ կա այդ կառույցներում իշխող կուսակցության հանդեպ։ Պարոն Մուկուչյան, գիտեք, ամեն ինչ կարելի արդարացնել, ամեն ինչ կարելի ասել, որ գիտեք, այսպես է, օրենքը սա թույլ, այո, մեր երկրում օրենքը շատ բան թույլ չի տալիս, ընտրական օրենսգիրք փոխեցինք, որ օնլայն պիտի հերարձակվի տեղամասերից, բայց բազմաթիվ դեպքեր եղան, որտեղ զարմանալիորեն են տեղամասերում, որտեղ մարդկային մեծ կուտակումներ կային, և որտեղ, չգիտես ինչի, շատ մեծ ռազրիվով հաղթել էր իշխող կուսակցությունը, չգիտես ինչի, օնլայն հերարձակումը խափանվեց։ Այնպես որ կարծում եմ այս հարթակը, այս բարձր ամբիոնը նրա համար է, որ մենք ոչ թե գանք և սրբադասենք մեր կառույցներին, մեր կատարած աշխատանքը, ասելով, որ ամեն ինչ օքեյ է, որևէ խնդիր չկա, այլ անկեղծորեն միմյանց հետ փորձենք լուծումներ գտնել։ Օրինակ, մենք կիրարկեցինք ռեյտինգային ընտրակարգը, ռեյտինգայինը ցույց տվեց, որ բացարձակ ապակաղաքական ընտրակարգ է, որը բացարձակ չի աշխատում առնվազն Հայաստանի Հանրապետությունում, մտածենք այդ ընտրակարգը փոխելու մասին։ Կամ
քանի որ ես չհասցրեցի գլխավոր դատախազի ելույթի քննարկման ժամանակ ելույթ ունենալ, որտեղ հանդիպում եմ Եվրոպական Միության դեսպանի հետ եւ զարմանալիորեն քննարկում էինք այն հարցը, ինչի վերաբերյալ գլխավոր դատախազը ասեց՝ «Թուր պատկերացում կա, թե մեր երկրում կալանքը որպես խափանմատ միջոց համատարած է ընտրվում»։ Լավ, եթե մենք քաղաքական դալտոնիկներ ենք կամ ամեն ինչի վերաբերյալ թուր պատկերացում ունենք, բայց Եվրոպական դատարանը ինչի է այդ հարցի վերաբերյալ արդեն հազան քնչեցնում եւ մենք լրջագույն խնդիրներ ենք ունենալու Եվրոպական դատարանում անիմաստ տեղը շատ դեպքերում ոչ արդարացված կերպով կալանքը որպես խափանման միջոց ընտրելու։ Էնպես որ ես կարծում եմ պիտի հարգել այս ամբիոնը, պիտի հարգել խորհրդարանին եւ փորձել բաց խոսել խնդիրների մասին։ Այո, մեզանում կա տոտալ անվստահություն ընտրական համակարգի ընտրությունների նկատմամբ, ինչքան էլ մենք ընտրական օրենսգիրք փոխենք, ինչքան էլ փորձենք սողանցքները, լուֆտերը փակել ընտրակեղծարարության, քանի դեռ խաղի կանոնը մնացել է նույնը, քանի դեռ մեզանում գործում է, հաղթողը ստանում է ամեն ինչ, պարտվողը կորցնում է ամեն ինչ բանաձևը, մենք լրջագույն խնդիրներ ենք ունենալու։ Եվ այո, ցավոք սրտի, մենք հանրությունը ինքը նաև ընտրությունից ընտրություն կարծես թե դառնում է այս արատավոր շղթայի մի մաս, մեղավորը ժողովուրդը չէ, հանրությունը մեղավոր չէ, քաղաքացի մեղավոր չէ, որ ինքը չի վստահում քո ընտրական համակարգին։ Մեղավորը քաղաքական ուժերն են, այո, մեղավորը իշխանությունն է, որ չի կարողանում իր մեջ գտնել քաղաքական այնքան կամք, ընդհանրապես իմիտացիոն հայտարարություններից առաջ անցնելու համար։ Եվ քանի որ մի փոքր ժամանակ կա, քիչ առաջ ինձ դիմեցին, որը կապ չունի այս խնդրի հետ, քաղաքացիներ, եւ ես պիտի բնականաբար մենք այս խնդրով զբաղվելու ենք օգոստոսի 1-ից Parking City ծառայությունը կարծես թե մտադիր է բարձացնել 1 ժամվա SMS հաղորդագրություններով կատարվող վճարը կարմիր գծերի վերաբերյալ, սա բացարձակ անթույլատրելի է։ Ես հիմա այս ամյոնից դիմում եմ քաղաքապետարանին, դուք շատ լավ գիտեք, որ ոչ բոլոր կարմիր գծերի մոտ են տեղադրված տերմինալներ, եւ հիմնականում մարդիկ վճարումները կատարում են SMS հաղորդագրությունների միջոցով։ Մենք ասում ենք, հանեք այդ կարմիր գծերը, դուք այստեղ բերում ասում եք 50%-ով օգոստոսի 1-ից պետք է կայանման վճարի գինը ավելացնել, սա լրջագույն խնդիր է առաջացնելու։ Եվ քանի դեռ խնդիրը չի առաջացել, հորդորում եմ պատկան կառույցին հետ կանգնել այս չակերտավոր փառահեղ գաղափարից։ Շնորհակալություն։